Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում Արարատյան խոհանոցն է, շարունակում ենք ձեզ ներկայացնել կերակրատեսակներ մեր ազգային, աշխարհի ամենահզորագույն, ամենահամեղ և արևահամ խոհանոցից։ Հարգելի հեռուստադիտողներ, արդեն ժամանակն է ծանոթացնել մեր հյուրին, մեր հյուրն է Մովսես Խոսվեկյանը, որը ինչպես նշեցի, աշխատում է Նաղաշ ռեստորանում որպես գլխավոր խոհարար։ Բարև Մովսես ջան, ինչպես ես ուրախ եմ։ Շատ ուրախ եմ, որ կողքի եմ գտնվում։ Ես շատ ուրախ եմ, որ նորից մենք հանդիպել ենք եւ շատ ասեմ, որ այս երկրորդ հանդիպումը եւ ընդհանրապես մեր հերոստատողների միգուցե մուսալերսիների պահանջով էր զանգարեցի եւ խնդրեցին, որ նորից ձեր մոտ հյուրընկալվենք։ Հիմա ինչ որ պատրաստելու ենք, էլի նորից մանրամաս պետք է բացատրենք, թե ինչ ենք պատրաստում, ինչ ենք պատրաստելու այսօր։ Անպայման պատրաստելու ենք մուսալեր։ Պատրաստում ենք կերակրատեսակ, որը գոյանում է մուսալեր, որը պատրաստում է գարան մսից։ Այո։ Դե մուսալերում միշտ գարան միս են կերել։ Այո։ Հին հայերը միշտ գարան միս են կերել, ըմբել են գինի։ Ըմբել են գինի։ Երևի բաթաշեն գինի են ըմբել։ Երևի։ Պատրաստում է ինքը թոների մեջ, բայց քանի մենք այդ հնարավորությունը հիմա չունենք, պատրաստում ենք ջերոցում։ Ջերոցում ֆոլգայի մեջ։ Այսինքն բաղադրությունն է։ Բաղադրությունն է գարան միս։ Այո։ Գարան միս, ավելացնում ենք։ Ինչ կոկնես այդ ռա։ Այո, իհարկե, իհարկե։ Ռոլիկը կտրատես մեկ հատ։ Լավ։ Ես բղբեղը։ Շատ լավ, տոմատեսը, այսպես է ասում։ Տոմատեսը։ Հա, դերսում տենց են ասում տոմատես։ Այո, ես ինչ մետությամբ պետք է կտրատեմ։ Այդ ես նորմալ կիսալուսնաձև։ Շատ լավ։ Տետրակ ջան, նեղություն չի սոխել կմանը։ Սոխել մանը։ Շատ մանը։ Նորից նույն ձև։ Նորից նույն ձև։ Կիսալուսին մի քիչ աստ։ Եվ նորից եթե անդրադառնանք մեր ազգային խոհանոցին եւ մեր այդ տարածաշրջանային մեր ազգագրավարների յուրահատուկ կերակրատեսակներին, Մովսես ջան, մենք պետք է եւս մեկ անգամ նշենք, որ մեր խոհանոցը շատ հարուստ է եւ հարուստ է հենց նրանով, որ տարբեր ազգագրավարներում պատրաստել են համարյա թե նույն կերակրատեսակը նույն անունով, բայց տարբեր ըստ կլիմայի, ըստ տարածաշրջանի ինչ մթերքներ որ եղել են, այդ մթերքներով էլ պատրաստել են։ Ընդհանրապես յուրաքանչյուր ազգային խոհանոց հենց հիմքը բնակլիմայական պայմաններն են։ Այո։ Լավ, միաձուլում ենք լոլիկը, պղպեղը, սոխը, ավելացնում ենք խոշորաղ անպայման։ Այո։ Կարի հետ։ Խոշորաղ, կարմիր պղպեղ, կարմիր պղպեղ, մի քիչ սև պղպեղ։ Այո։ Եվ մի քիչ կարակ։ Եվ մի քիչ կարակ։ Անպայման։ Յուղ չունենք։ Մուսալերում յուղ են օգտագործել։ Մուսալերում օգտագործել են բնական յուղ, հարթան յուղ։ Մովսես ջան, իսկ մուսալերան բարբարո կարող ես խոսել։ Կարողանում եմ, հասկանում եմ, բայց մի քիչ քիչ եմ խոսում։ Շատ լավ, ես որտեղ մի քիչ ծանոթ եմ այդ բարբարին եւ շատ հաճելիորեն ունկնդրում եմ միշտ։ Այսինքն մենք պատրաստել ենք բարեկամներ փայլատի թեղից հատուկ գրպանիկ, որ տեղադրենք այս ամբողջը եւ փակ տարածքում ջերոցում երբելու է։ Լավ կերակրատեսակ է երևում։ Մուսալերացի միշտ էլ լավ կերակրատեսակներ են կերել ու բնական։ Լավ, չգովանք, մենք բոլորս մեր հայենք, մեր խոհանոցը գովալիկը։ Մենք մեզանով չենք գովում, ինքը սաղ աշխարհն էր գովում։ Ուղարկելու ենք ջերոց։ Այո։ Լավ կլիներ, որ թոնիր ուղարկեին, բայց ջերոց եւ այնտեղ ինչքան ջերմաստիճան պետք է լինի։ 250 աստիճան եւ 45 վարկյան րոպե։ 45 վարկյան արևմտահայոց լեզվով, 45 րոպե մենք։ Այո։ Շատ լավ, շատ լավ, մենք կսպասենք այդ 45 րոպեն, բարեկամներ, այս տեսքով մենք ունենանք 45 րոպե հետո հիանալի կերակրատեսակ, որը մենք հիշեցնի մեր պատմական, եւ շատ սիրելի մուսալերը։ Մովսես ջան, մինչ այդ 40 րոպեն մենք խոսենք, զրուցենք մեր հեռուստատողներին, բացատրենք, այն նշեցիր, որ մուսալերում եւ ընդհանրապես մեր հայկական խոհանոցում գերակշռել է գարան միսից։ Ընդհանրապես ծնվելիս ես ձեզ խորհուրդ եմ տալիս, եթե օգտագործում ենք մեկից ավել կերակրատեսակներ, հիմնական կերակրատեսակներ, մենք սկսենք ջուրամարսից դեպի դժվարամարսը։ Գարը համարվում է մի քիչ դժվարամարս, քանի որ դա մի բացալիկ մսամթերք է, որը հատկապես դմակի մասը
յուրացվում է 50 աշճան ջերմության ժամանակ։ Եվ խորհուրդ եմ տալիս, օրինակ, կարող ենք մենք գարան մսի հետ օգտագործել շատ սերկևիլ, կարող ենք օգտագործել բանջարեղեն, կարող ենք օգտագործել այլ մրգեր, բայց սերկևիլը ինչ ենք նախընտրում, որովհետև սերկևիլը անմիջապես, անմիջական նպաստում է մեր լեղարդադրությանը։ Բարեկամներ, անցավ 40 րոպեն, տեսակ ինչքան շուտ այդ րոպեները անցան և մեր մուսալեր կերակրատեսակը արդեն պատրաստ է, խնդրեմ Մոսես, դու բացես։ Բարեկամներ, օգտվելով առիթից նշեմ, որ Գարան մսոր կերակրատեսակ պատրաստելիս, մատուցելիս նա պետք է լինի 70 աշճան, մինիմում 70 աշճան տակության տակ, այնպես որ մատուցելը նույնպես կարևոր նշանակություն ունի, իսկ այստեղ ոչ միայն 70… Մատուցում ենք մի անգամից, ափսեի մեջ, հայլաթի թևով և լավ բարեմաղթանքներով, բարի անուշներով։ Բարեկամներ, բույրը հիասքան չէ և այս կերակրատեսակը կարծում եմ կբավարարի ամենաբարձրաճաշակ հյուրերի ճաշակը կբավարարի։ Մուսալեր, գարան միս 200 գրամ, լոլիկ 200 գրամ, տակդեղ 100 գրամ, գլուխսող 50 գրամ, կարակ 20 գրամ, չոր ռեհան, աղ, կարմիր պղպեղ, բարեախորշակ։ Հարգելի հեռուստատողներ, այս հիանալի կերակրատեսակը թող նպաստի ձեր առողջությանը և ձեր երջանկությանը։ Ասիրենք և հայրենիք, ստեսյուն։